Այս հաղորդումը առանձնահատուկ է, այն հոբելանական է, 100-րդ է։ Եվ եթե դուք ուզում եք մեզ շնորհավորել կամ շնորհակալություն հայտնել մեր աշխատանքի համար, չմոռանաք լայքել եւ տարածել այս նյութը։ Իսկ հիմա անցնենք բովանդակության։ Ես պնդում եմ, որ մենք չենք սիրում մեր երեխաներին։ Եվ սա կատակ չէ, եւ անգամ ոչ կիսակատակ։ Մենք իսկապես չենք սիրում մեր երեխաներին։ Եվ երբ մենք խոսում ենք նրա մասին, որ մենք ազնազոհ ենք, նվիրվում ենք, տարապում ենք մեր երեխաների համար, այդ ամենը մեր մասին է, ոչ երեխաների։ Միայն մի հանգամանք կա, որը ապացուցում է սերը, դա հոգացությունն է։ Եկեք հիմա հասկանանք, արդյոք մենք իսկապես հոգում ենք մեր երեխաների համար։ Որպեսզի համոզվենք իմ ասացի մեջ, եկեք ուղակի քայլենք Երևանով։ Շատ տեղեր դուք արդյոք կտեսնեք, որոնք նախատեսված են հենց երեխաների համար։ Արդյոք մենք հոգացել ենք, որպեսզի իրենց կյանքը լինի անվտանգ։ Արդյոք մենք տեղեր ունենք, որտեղ իրենք կարող են անվտանգ հեծանիվ քշել։ Արդյոք մենք ունենք տեղեր, որտեղ իրենք կարող են ուղակի վազվզել։ Արդյոք մենք ունենք տեղեր, որտեղ իրենք կարող են հավաքվել եւ իրար հետ հետաքրքիր բաներ անել։ Մենք Երևանը դարձրել ենք մեր քաղաքը մեծ ասակների։ Երեխաների մասին մենք տակավին մոռացել ենք։ Դա միայն Հայաստանի խնդիրը չէ եւ միայն Երևանի խնդիրը չէ։ Ընդհանրապես ասած, մեծ ասակներին հատուկ է հոգնել երեխաներից, ձանձրանալ իրենց հետ, փնտրել ավելի հետաքրքիր ժամանց, քան լինել երեխաների հետ։ Դա մեզ բնորոշ է, բայց չգիտես ինչու, հենց մեզ, հայերիս, առավել բնորոշ է։ Եկեք տեսնենք, թե էլ ինչ այլ հանգամանքներ կան, որոնք ապացուցում են իմ ասածը։ Մտեք ցանկացած բակ։ Նախկինում բակերում մենք մեր սերունդը բազմազում էինք խաղում, այնտեղ կար տարածք, այնտեղ կար կանաչ խոտ, շատ հաճախ։ Կային տեղեր, որտեղ մենք կարող ենք ֆուտբոլ խաղալ։ Այսօր բոլոր բակերը զբաղեցրած են ավտոտնակներով։ Այսօր մեքենաները ազատ տեղ անգամ չեն թողնում ոչ միայն վազելու, անգամ քայլելու համար։ Տղամարդիկ փոխարեն հոգան իրենց երեխաների մասին եւ այդ բակերում տեղ բացեն երեխաների համար, նախընտրում են հոգալ իրենց ավտոմեքենաների մասին, լվանում են, մաքրում, փայփայում, վրան գեղեցիկ համարներ են կպցնում, համարը լպստում են, համբուրում, գրկում իրենց մեքենաները։ Երեխաներին երբեք վերջին անգամ նույնքան հոգատարությամբ վերաբերվել։ Հիմա անցնենք մեր մանկական խաղահրապարակներին։ Դրանք շատ քիչ են, եւ անգամ նրանք, որ կան, հիմնական չխնամված, անխնամ վիճակում են։ Ժանգոտած, կոտրած, վտանգավոր, շուշ բոլորը աղբ, փոշի, ասֆալտ, կեղտ, ամեն բան։ Եվ մեզ միևնույնն է, որ այնտեղ մեր երեխաներն են, որ իրենք վտանգված են, որ իրենց համար դա հրապուրիչ եւ հետաքրքիր տեղ չէ այլևս, որ իրենց համար ավելի հրապուրիչ կլինի այդ դեպքում վերցնել մի հեռախոս կամ մի համակարգչային խաղ եւ այնտեղ մտնել եւ խաղալ։ Մենք շատ քիչ տարածքներ ունենք սպորտային զբաղմունքների համար, բասկետբոլի, ֆուտբոլի դաշտեր։ Դրա փոխարեն ունենք լիքը տեղ, որտեղ երեխաները կարող են ծխել, սովորել եւ վարժվել թմրադեղերին։ Շատ հարմար է մեր մութ բակերում նման բաներով զբաղվելը։ Մեր զբոսայգիները հիմնականում խնամված չեն։ Իրենք հիմնականում նախատեսված չեն երեխաների համար։ Երեխաներին այնտեղ հետաքրքիր չէ, այնտեղ իրենք անելիք չունեն։ Դրա գագաթնակետը մեր սիրահարների այգին է, որտեղ երեխաներին անգամ արգելում են վազել խոտի վրա,
այդ խոտը ավելի կարևոր է, քան մեր երեխաները։ Հաջորդը, մենք քիչ ենք դուրս գալիս զբոսնելու երեխաների հետ։ Հաճախ եք դուք տեսնում, ուղղակի մի տեղ այգում, ընտանիք, հայր, մայր, զավակներ, զբոսնելի, շրջելիս, ուղղակի իրար հետ ժամանցի մեջ։ Շատ հազվագյուտ, շների հետ մարդիկ ավելի շատ են այդ տեղերում լինում, քան երեխաների հետ։ Դե իհարկե, երեխան շվում չէ, չի սիրում անվերապահորեն, չի վազվզում քո շուրջը, չի նայում քո աչքերի մեջ, այդպես երազկոտ հայացքով։ Երեխան երեխա է, մարդ է, պահանջում է ուշադրություն, ժամանակ, մարդկային հոգացություն։ Փոխարենը, գնացեք շաբաթ օրը, ասենք մեծ մոլ, և տեսեք, թե որքան մարդ կա այնտեղ։ Դարձյալ մենք նախընտրում ենք գնալ շոփինգի, քան ժամանակ անցկացնել մեր երեխաների հետ։ Փոխարենը մենք իրենց լավ կերակրում ենք։ Մեր հիմնական կենտրոնացումը, որ հանկարծ երեխան սոված չմնա։ Դուք գիտեք, որ մարդը կարող է օրերով սոված մնալ և իրեն ոչ մի պատման չի լինի, անգամ երեխային։ Ես չեմ ասում, որ ինձ պետք է սոված պահել, բայց ասածս այն է, որ դա չէ ամենակարևորը, ինչ պահանջված է մարդու կողմից, դա չէ այն, ինչ մենք պետք է տանք մեր երեխաներին։ Փոխարենը անընդհատ բավարարելով իրենց ուտելիքի ցանկությունները, մենք իրենց գերացնում ենք։ Երեխան կոկակոլա է ուզում, առանց մտածելու, առանց հոգալու, լցնում ենք, տալիս ենք, բալիկ, խմիր, իհարկե, բա թույն է, թույն, բայց մեզ հեշտ է, չէ, դրանից հետո երեխան բավարարված և ամեն ինչ լավ է, մեզ միևնույն է, մենք չեն սիրում մեր երեխաներին։ Եվ վերջապես, մեր կրթության վիճակը, մենք այս 100 հաղորդումների ընթացքում անդադ խոսում ենք դրա մասին, բայց այն տխուր հանգրվանը, որտեղ մենք հայտնվել ենք մեր հանրակրթության առումով, մեծ մասով պայմանավորված է մեր հասարակության անտարբերությամբ։ Մեզ միևնույն է, թե ինչ կլինի մեր երեխաների հետ։ Եվ գիտեք ինչու է դա այդպես, որովհետև մենք որպես հասարակություն շարունակում ենք մտածել իմ և մնացած երեխաներ կատեգորիաներով։ Մենք անդադ հոգում ենք մեր երեխաների մասին և անտարբեր ենք այլ երեխաների նկատմամբ։ Այո, այո, մեկ էլ փոքրիկ մանչուկին փողոցում մոտենան, գլուխը կշոյեն, կոնֆետներ կնվիրեն, որոնք դեռ հարց է, պետք են այդ երեխային, թե ոչ, առանց ծնողներին հարցնելու։ Բայց երբ որ հարցը լուրջ է դրված, երբ որ մենք պետք է հոգանք երեխաների համար հանրային տարածքներ ստեղծելու մասին, հոգանք նրա մասին, որ իրենք հետաքրքիր բովանդակալից կյանքով ապրեն, մենք կենտրոնանում ենք միայն մեր սեփական երեխաների վրա, իրենց համար մենք ինչ-որ չափով մեզ պատասխանատու են զգում երևի, մնացածները մենք անտարբեր ենք, մեզ միևնույն է։ Դու գիտեք, որ շատ հաճախ, անգամ երբ որ քաղաքապետարանը փորձում է բարեկարգել բակը, տեղի բնակչությունը դեմ է կանգնում, դե որովհետև քիչ ընտանիքներում է մնացել երեխաներ, բայց նաև որովհետև իրենք մտահոգ են, որ կողքի բակերի երեխաները կգան իրենց մոտ խաղալու, պետք չէ մեզ օտարները, անտարբեր ենք մենք այդ երեխաների նկատմամբ, մեզ միևնույն է, թող տարապեն, միայն մենք հանգիստ լինենք, մեզ ոչ ոք չխանգարի, թող այդ ավտոտրակները, այդ կեղտը, աղբը լցված լինեն, միևնույն է, միայն թե մեզ ոչ ոք չխանգարի։ Այնպես որ եկեք մենք մեր ձևական դեմքի դիմակները պատրենք։ Եվ եթե մենք ուզում ենք ունենալ ապագա, եթե մենք ուզում ենք, որ մեր ազգը աճի ոչ թե նվազի, ինչպես հիմա է, մենք պետք է սկսենք սիրել երեխաներին։ Մեզ համար երեխաները պետք է դառնան կարևոր։ Մեր քաղաքի զարգացման բոլոր ծրագրերը ոչ թե պետք է ասֆալտը լավացվի և գունավորվի, այլ պետք է երեխաների համար տարածքներ ստեղծվեն, մեր ապագայի համար, որպեսզի մենք ունենանք ամուր առողջ սերունդ, այլ ոչ թե տկարանանք և նվազենք։ Հուսամ, այս իմ խոսքերը ձեզ մի քիչ ցավեցրեցին։ Հուսամ, որ դա մի բան կփոխի։